Ձեզ մի պատմություն պատմեմ. 99 թվական Վազգեն Սարգսյանը վարչապետ մի առիթով խորհրդակցություն է իր մոտ, որտեղ գիտնականներ են հրավիրված և չգիտես որտեղից խոսք է գնում Նոյան Տապանի Արարատ լեռան մասին։ Գիտնականներից մեկը ասում է, բայց ներողություն պարոն վարչապետ, գիտեք ոնց որ թե այդքան էլ հստակ չի, որ Նոյա եկել և իր տապանով հենց Արարատ լեռան վրա է իջել, տարբերակ կասկած կա, վարկած կա, որ ավելի հեռու մի ուրիշ սար կա և այլ և այլ։ Վարչապետը Վազգեն Սարգսյանը ձեռքը խփում է սեղանին և ասում է բոլա հերիքա, ուրիշներն ասում է իրանց չունեցածը իրանց են վերագրում, մեր ունեցածը իրանց են վերագրում, դուք եղածնել եք կասկած հետակ դնում, ուրեմն գրեք, լսեք ու գրեք, սա այն նույն Նոյնա, այն նույն Նոյան Տապաննա, եկել իջել այս նույն Արարատ լեռան վրա և առաջինն էլ Արարատ լեռան գագաթից իջելա Դավալու, իրանց գյուղը։ Ինչու այս պատմությունը։ Հիմա սրանք փորձում են խարխլել մեր ինքնության հիմքերը, հայկականությունը, մեր ազգային, հոգևոր մշակութային բոլոր խորքերը։ Պետության, պետականության նոր կոնցեպտ են փորձում բերել, հայությունը Հայաստանի քաղաքացիներին վարժեցնել, համակերպել իրենց տեսակի հետ, ողորմելի, վախկոտ, աներազանք։ Պետության, պետականության նոր կոնցեպտի մասին խոսում է մեկը, ով իր կամակատարների հետ ոչնչացրել ու ոչնչացնում է պետական բոլոր ինստիտուտները։ Վերջերս ասում է խաղաղության պայմանագրի մեր պարամետրերը կարող են մեր ժողովրդի համար ընդունելի չլինել։ Խաղաղության պայմանագրի մեր պարամետրերը կարող են մեր ժողովրդի համար ընդունելի չլինել։ Բայց ասում է հանրակրվել չենք անելու, պատասխանատվությունից խուսափել կնշանակի։ Կադաստրի վկայականի մասին է խոսում, անկախության հանրաքվե, սահմանադրություն, ՄԱԿ-ի անդամ պետությունը, ասում եմ մենք կադաստրի վկայական չունենք։ Ումից ես վկայական ուզում, Ալիևից, որտեղ այլ տարբերակ չկա։ Հայաստան-Թուրքիա սահմանները հստակ են, սովետական միությունից սկսած, Հայաստան-Իրան սահմանները հստակ են, մեր արևմտյան սահմաններն են, որ ամեն օր խախտում է հակառակորդը։ Ես ուզում եմ, որ մենք անդադ մեր հիշողությունները թարմացնենք և տեսնենք ամեն ինչ շարունակականության մեջ։ Այս մարդը պատերազմից առաջ ասել է Արցախը Հայաստանը և վերջ։ Պատերազմից հետո ասել է Շուշիի Հադրութի դեօկուպացիա, Արցախի ինքնորոշում։ Հիմա ասում է Արցախը Ադրբեջան է։ Ամենագլխավորը ասել է պատերազմի ժամանակ, ասել է առանց Արցախ չկա Հայաստան, իր միտքը չի, Հրանտ Մաթևոսյանի մեր բոլոր մեծերի խոսքն է կրկնում ընդամենը, իսկ մեր մեծերը ինձ հայ ժողովուրդն են, որտեղ բացարձակ իրականություն է, Հայաստանը Արցախով մի ուժ է, մի գործոն է, առանց Արցախի անուժ, որ է գործոն չդարձող տարածք։ Այսքանից հետո, եթե դու ասել ես, առանց Արցախի Հայաստան չկա, դու ով ես, ինչ ես անում եստեղ, ինչ պատճառով է, որ չես հեռանում և ամենուր տեսնում ենք քո պարտվածի դժգույն, դժբախ դեմքը նաև միջազգային ասպարեզներում։ Այսիմ թվարկած իր բարերով հայտարարությունների հակասականությունը, ծայրայեղ տարբերությունը մի բանի մասին է մտա վկայում, սա ուրացում է, իսկ ուրացողը չի կարող պետության Հայաստանի մանավանդ ղեկավար լինել։ Եվ միակ հարցը, որ մնում է, ինչու չի հեռանում, ինչու է այսքան կարճած իշխանությունից։ Չեմ ուզում խոսել վերջին իրևի հարց կտակ, Մոսկվա, Վաշինգտոն, ԵՄ, և այլը, և այլը, նույնիսկ հիշում է գերեկվա խոսքի մեջ էլ,
Գոնե մի բառ չասես, որ Հայաստանի սուվերեն տարածքի մի մասը բռնազավթված է Ադրբեջանի կողմից։ Մի բառ չասած մեր գերիների անհետ կորածների մասին։ Խոսում են Հայաստան Արցախ Միջանցքի եւ փորձում նաեւ զուգահեռ անցկացնել Ադրբեջան Նախիջևան Միջանցքի միջեւ, իբրև սիմետրիա են ապահովում։ Եթե սիմետրիա, սիմետրիան մենք կարող ենք հետևյալը։ Նախիջևանի հանրապետությունը Ադրբեջանի մասը եւ Միջանցք են ուզում։ Պետք է լինի Արցախի հանրապետությունը Հայաստանի մաս եւ նույն սիմետրիայով միջանց գործի։ Ամբողջ խնդիրն այն է, որ այս իշխանությունը բացարձակապես այլևս չի ենվում սեփական հանրության, սեփական ժողովրդի տեսակետների վրա, մոտեցումների վրա, կարծիքի վրա, գիտակցության վրա, այլ հենվում է օտար ուժերի վրա և անընդհատ զիջում է մեր ազգային պետական շահերը։